Եթե Սուրեն Խաչատրյանի գործը գնում է այնպես, ինչպես գնում է, ես պետք է կարծեմ, ուրեմն ինձ պետք է տես թվա, որ դա հենց դատարանն է անում։ Ոչ, ես այդպես չեմ կարող մտածել, եւ դա այդպես չի մտածում եւ որևէ մեկը։ Խնդիրը հետեւյալն է։ Մենք որ դուք ասում եք նոր փուլ այստեղ էլ է, մենք այն ինչ որ տեղի է ունեցել ու է, չենք մոռանում։ Մենք ասում ենք, որն է ձեր այդ իշխանության, քաղաքականության այդ նոր կամքը, որը որ ցույց տա, որ այո, տեղի են ունեցել այս բաները, բայց հիմա այսպես պետք է չլինի։ Իրականում հակառակն է ասվում, որ պետք չի վերևներին ասել, պետք է ներքևներին ասել։ Տիկին Ալավերդյան, օրինակ Ասացիր ասացի պահով, հա, օրինակ մարդու իրավունքների հանրապետականի թեկնածուն, հա, մարդու իրավունքների պաշտպանի։ Ինչ է կարծում ինքը, ինչքանով կկարողանա երկրում այդ ոլորտը զարգացնել մարդու իրավունքները։ Արմեն Հարությունյանի հանդեպ կասկածներ ունեիք, հետո կարողացած։ Ես չգիտեմ, դա մարդկային գործոն է։ Ես դեմ եմ, երբ որ այ նոր մտնող պաշտոն անցնող մարդուն սկսում են կասկածներ բա։ Ես ասեմ, ես անձնական այստեղ վերաբերմունք ունեմ, քանի կար ինձ հասարակությունը ընդունում էր ինչպես նորմալ կայացած հասարակական կազմակերպության ներկայացուցիչ։ Հենց նշանակեցին մարդու իրավունքների պաշտպան, առավոտ իմացա, որ ես Ղարաբաղի կլանի անդամ եմ։ Թույլ տվեք, էլի։ Ռոբերտ Քոչարյանը չէ, որ ինձ առաջարկել է, այն ինձ առաջարկել է հայաստանցի Անդրանիկ Մարգարյանը։ Այսինքն, ես ասում եմ, թույլ տվեք, որ այդ տղան մտնի իր գործի մեջ, մեկ, փորձեք դրականորեն լինի քննադատություն, լինի օժանդակություն, մարդու իրավունքների պաշտպանը մեր նման երկրներում չի կայանալու առանց ԶԼՄ-ների և հասարակական կազմակերպության օժանդակության։ Մենք պետք է հստակեցնենք, որ այդ մարմինը պետք է մեզ թանկ լինի։ Ես ոչ թե որովհետև առաջին եմ, այլ որովհետև ես տեսնում եմ, որ երեքը իսկան տարբեր մարդիկ են։ Մեկը եղել է երրորդ նախագահի դեմքը ներկայացնող անձը, երրորդը եղել է, ասում են, ես կարդացել եմ ձեր բաներից, որ նա եղել է բավականին ազդեցիկ անձի ընկեր է, եւ այլն։ Մի տեսեք ինչին է նա արժանանում։ Օրինակ պարոն Բադեյան, երբ որ կոպտել են եւ դրանով իսկ նսեմացրել են ազգային ժողովի պատգամավորի անգամ կարգավիճակը, երբ որ կոպտել են օմբուդսմենի, որտեղ խոսացողը մի սկզբից իր մասին է ինֆորմացիա տալիս, ինչու՞ չեք դուք միջամտել։ Օրինակ, ինչի՞ չեք կանգնացրել, ինչն է խնդիրը։ Ինքը ուղղակի փոխնախարար է։ Հիմա կրկնում եմ, դա ավելի քիչ առնչություն ունի իշխանության հետ, ինչքան Արմեն Հարությունյանն է ունեցել ներկայացնելով գործող ընդվորում բավականին կոշտ նախագահի դեմքը մի գործընթացում, որը կոչվում է սահմանադրական փոփոխություններ։ Ես միայն դա եմ ասում։